Գոլին եւ վերջին հարցը շրջապատը նայում ես տեսնում ես որ շատ հարցերում չի էլ զիջում հա իրենց առաջնորդին այսպես ասած եւ վերջին հարցը մենք նկատեցինք որ նաեւ ընտանիքի անդամները հրապարակ եկան գիտեք որ մեզ մոտ նաեւ այսպես հայկական ընտանիք մի քիչ ավանդույթներ կան եւ ընդունված չի որ այս կամ այն հարցերում ընտանիքը առաջ կա, բայց դուք շատ ճիշտ նկատեցիք, սա ոչ ստանդարտ վիճակ է։ Ես ճիշտն ասած մի քիչ ինձ համար առնվազն անհասկանալի է, որ դեռ այդ 5 կարծրատիպերով են առաջնորդվում։ Օրինակ ասում են ժուրնալիստիկայի մեջ այսպես պիտի հարցնես երկու կողմին մենք տենց ունենք, էլի, իրանց դրել են, չգիտեմ ինչի տեղ, նախապետների տեղ դրած, չնայած ինքնահռչակներ են եւ ասում են պիտի երկու կողմին լսեն, ես սովորաբար ասում եմ, ասենք, եթե մարդը որ գլխատում է աչքիդ առաջ, դու պիտի երկուսի կարծիքը լսես, ցեղասպանի կարծիք, այսինքն մենք ոչ ստանդարտ ժամանակներում ենք ապրում եւ հիմա էլ մենք տեսնում ենք, որ բոլոր կարմիր գծերը անցնում է։ Հետևաբար, բայց մյուս կողմից էս կա, որ չէ ավանդական ընտանիքի անդամները չպիտի դուրս գան պայքարի չպիտի, բայց ես օրինակ շատ ողջունելի էր, որ նաև Գագիկ Ծառուկյանի ընտանիքի անդամները դուստրերը դուրս եկան, են բավականին դրական։ Մենք չենք տեսել այդ մարդկանց։ Այո, եւ տեսեք, որ դրական ընկալիչ ճիշտ էր։ Ավանդական այդ որ փակ ընտանիքը փակ տարածք է բոլոր դեպքերում, չէ՞։ Եւ մենք չենք տեսել։ Մենք տեսանք կիրթ աղջիկներ, տեսանք շատ կիրթ ներկայանալի, այո, որոշակի արժեհամակարգով այդ ամենը մենք ակնհայտ էր դա եւ նույնիսկ տեսեք ինչ որ բան էր, հա, այսպես անհասկանալի էր, միայն մորն էինք, չէ՞, հիմնականում տեսնում մոր կերպարը, շատ հետևակի կնոջ, իսկ աղջիկների երեխաներին ընդհանրապես չենք տեսել եւ ահա դա էլ է, գիտեք, դրական շտրիխ է այսինքն ճիշտ էր որ իրենք եկան հրապարակ անպայման եւ որպես հոգեբան խորհուրդ կտակ որ ավելի ակտիվ լինեն որտեղ կարծում եմ որ շատ ճիշտ էր իրենց այդ կերպարներով հանդես գալը ընտանեկան այդ ջերմության այդ բանը երևաց որ սա իսկապես ընտանիք է ջերմ հա իրար հետ կապված ընտանիք է եւ իրենք ճիշտ արեցին եւ ես կարծում եմ որ իրենք որ արդեն դուրս եկան ասպարեզ իրենք ըստ էության պայքարի մեջ են արդեն Իսկ մոտ նաև տպավորություն է, որ մեծ հաշվով շատերը չեն գիտակցում եւ չեն հասկանում իրենց ընտանիքները ինչի մեջ են, իրենք ինչի մեջ են, մեր երկիրը ինչի մեջ է, մեր պետությունը ինչ է, որտեւ եթե խորքային գիտակցեն թե ինչ է մեզ սպառնում, վստահ եմ որ այդպես իրենց չեն պահի նրանք ովքեր որ շարունակում են пассив մնալ կամ ինչ որ կարծրատիպերով առաջնորդվել։ Ուղղակի կան մարդիկ զարմանալիորեն օրինակ ես էլ եմ հանդիպում մեկ էլ մարդկանց, որ ընդհանրապես ոչ մի բանից տեղյակ չեն։ Դե դա իմ համար ամենավտանգավոր մարդիկ են։ Ընդհանրապես տեղյակ չեն, ինքը գնում է, ասենք, իր աշխատանքին, գլուխը կախ իր աշխատանքն անում է, գալիս է տուն, ճաշ է փում, չգիտեմ, տան անդամներին, պարկում է, քնում է, մյուս օրերի ու բացարձակ տեղյակ չէ երկրում ինչ է տեղի ունենում։ Հա զարմացած դեմքիդ է նայում։ Ինչ որ իմաստով կարելի է բացատրել, բացարձակապես պետք չի, որ ինչ որ մի երկրում պետության մեջ բոլորը քաղաքականացված լինեն, բայց եթե մենք այսօրվա այս իրավիճակում ենք, երբ բոլորի դռները բախելու է այս ողբերգությունը, մենք աչքի առաջ տեսնում ենք, չէ՞, մեկ էլ մարդիկ ովքեր իրենց համար, ասենք, Արարատ ցեմենտում աշխատում էին, կարող է չէին էլ հետաքրքրում ոչ մի բանով, բայց բախեց չէ՞ մարդկանց դուռը, բախեց։ Հիմա պատերազմով են մեզ սպառնում, իսկ եթե պատերազմ լինի չի բախելու են մարդկանց դուռը, ովքեր հանգիստ իրանց համար ապրում են, մտածում են, որ չէ, այս ամեն ինչը իմ հետ գործ չունի, այս ամեն ինչը ինձ չի հասնելու, դա ինքնապաշտպանական է, ոչինչ չունեմ ասելու, բայց եթե դու գլուխդ մտցնում ես, հա, ջայլամի նման ավազի տակ, ավազի մեջ, ու չես տեսնում այն, ինչ կատարվում է քո շուրջը, դա արդեն ինքնապաշտպանական չէ, դա ընդհակառակը ինքնասպանության է ավելի շատ նման։ Շատ լավ, եւ ինչ է ուզում ցույց տալ Արեգնազ Մանուկյանի ձերբակալությամբ։ Գիտեք, նույն բանը շատ խոսեցին, որ ասենք մենք ոչինչի առաջ կանգ չենք առնում։ Մեծ է, փոքր է, կին է, երեխա ունի, երեխա չունի, որ իրենք ոչ մի բանի առաջ Արաբկիրում Փաշինյանի հետ վիճած կնոջը ազատել են աշխատանքից։ Բոլորդ հարցնում եք ինչ եղավ մայրիկիս աշխատանքի հարցը Փաշինյանի հետ ջերմ հանդիպումից հետո ասեմ Երևանի պոլիկլինիկայում 21 տարվա
Ամբասիր Մարիամ աշխատանքից հետո որոշվեց մայրիկիս աշխատանքից ազատել եւ այլն, այսինքն այս ամենը եղավ եւ ազատեցին։ Ուրեմն ես այսպես եմ էլի, ես հիշում եմ Թումանյանին, հիշում եմ Քաշնազարը։ Գյադեք այս կողմանցեք, գյադեք այն կողմանցեք։ Նույն ուժային կառույցները, նույն տեսեք հիմնարկների ղեկավարները ըստ էության ուրեմն գործում են այս տրամաբանությամբ։ Իրենց ասում են, այս կողմանցեք, այս կողմ են ասում։ Անցեք այդ կողմ։ Այսինքն այստեղ արդեն արժանապատվության, նույնիսկ անհատական մարդկային արժանապատվության խնդիր է, հա։ Պարզ չի, որ հրամայված է եղել եւ հանել են այդ մարդուն։ Ինչ վերաբերում է Արեքնազին, շատ է ասվել, ուրեմն ամեն ինչին կողմ եմ, բայց ես ուրեմն մի ուրիշ բանի վրա եմ, գիտեք, ուզում շեշտը դնել։ Արեքնազը ունի անչափահաս բալիկ, հա, անչափահաս երեխա ունի։ Ես գիտեի Հիմա ես որքան հասկացա, ըստ իմացած ուրեմն ինֆորմացիայի, իրեն Արեքնազին արգելել են բոլոր տեսակի շփումների։ Այդ թվում նաև անչափահաս դստեր։ Նաև անչափահաս։ Հիմա դուք ինչ իրավունք ունեք այդպիսի հոգեբանական խոցման տրավմայի ենթարկել 9 տարեկան բալիկին, որը, գիտեք, սա մորից բաժանել է, այդպիսի կոպիտ ձևով մորից բաժանելը անհետ չի լինում, հա, սա ուրեմն դեպրիվացիա է կոչվում հոգեբանության մեջ, ուրեմն ուսումնասիրված զրկվածություն, իսկ այս զրկվածությունը հետք է թողնում, ուրեմն ես որպես հոգեբան ուզում եմ ձայն բարձրացնել, ի պաշտպանություն երեխայի, նույնիսկ ի պաշտպանություն մոր շատ ուրեմն խոսվում է, ես կողմ եմ այդ ամեն ինչի։ 300-ից ավելի կանայք միացել են, վաղը մեծ ասուլիս կլինի եւ հավաք կլինի պաշտպանություն։ Ես կուզենայի, որ շեշտը դրվեր նաեւ երեխայից, այսպես կոպիտ բաժանման վրա, ինչը չի կարող երեխային անխոցելի թողնել։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, քիչ անց մենք եթերում կլինենք Լևոն Զուրաբյանի հետ։ Շնորհակալություն Տիկին Նորչաջան։ Մենք